ու այս մեր բարդ աշխարհաքաղաքական իրողություններում այս տեխնոլոգիական ներուժը պետք է ուղղակիորեն ծառայի պետական եւ ազգային անվտանգությանը։ Մենք տանկեր կամ հրթիռներ արտադրող երկիր դժվար թե դառնանք մոտ ապագայում, բայց ժամանակակից տանկի արժեքից էլ ավելի քիչ արժեքով մենք կարող ենք կառուցել լավ cyber security, հենվելով այն մտավոր կապիտալի վրա, որն արդեն իսկ ունենք։ Մեր դժվարին տարածաշրջանում այս տեխնոլոգիաները կենսական Շատ լավ, այո, հասկացա։ Այսինքն տանկեր արտադրել, օդանավներ արտադրել չենք կարող եւ շատ թանկ է։ Դրա մի տասերորդ ներդրումով կարող ես լավ թվային ապահովություն ստեղծես, որը ինչպես տեսանք պատերազմում, տանկերը այդքան էլ կարևոր չէին, ինչքան, ասենք թե, քո թվային հնարավորությունները, yeah, չէ, շատ կարևոր point էր դա, որ պետք է երևի դրա մասին մեծ մտա։ Եվ ինչու՞ չեն այդքան ներդրում անում այդ բնագավառում, ես դեռ չեմ անում, չեմ պատկերացնում։